Արցախի անկախության օրվա կապակցությամբ Լոռու մարզի երկապակամավորական միությունը միջոցառում էր նախաձեռնել ևս մեկ անգամ խոսելու, կարևորելու ու գնահատելու այն քաջորդիների սխրանքները, ովքեր կյանքի գնով են պայքարել Արցախի ու Հայաստանի Հանրապետության անկախության ու խաղաղության համար։ Գոյաց թեմի առաջնորդը ներկաներին միաձայն աղոթելու պատգամ տվեց հերոսների հոգիների հանգստության համար։ Ես զոհվածների, նահատակվածների ընտանիքներին հորդորում եմ, երբեք չտխրեք, որովհետև դուք իրավունք չունեք տխրելու, քանզի ձեր հարազատները այնպիսի վեհ գործ կատարեցին, որ մենք այստեղ կանգնածներիցս շատերը չարեցին։ Դուք հպարտանալու իրավունք ունեք, պարծենալու իրավունք ունեք, արժանապահել ապրելու իրավունք ունեք, եւ դուք քայլում եք փողոցով, և կամ ձեր որդիները, կամ նահատակների որդիները, մեր ժողովուրդը ամենայն զսպվածությամբ հարգանքով պետք է մոտենան ձեզ և ձեզ ողջունեն։ Ներկաների շարքերում նրանք են, ում զավակները պայքարել են անկախության, հայրենի հողի պաշտպանության համար։ Նրանք են, ովքեր կամավոր մեկնել են ռազմաճակատ, ովքեր հերոս դարձան Արցախյան հողի գոյամարտում։ Միջոցառումը կայանում էր Բելգիայի հայ համայնքի վանաձորցի ներկայացուցիչների աջակցությամբ, ովքեր հայրենիքի պաշտպանության համար իրենց կյանքն են զոհել, ովքեր Արցախի անկախության համար հերոսաբար նահատակված տղաներն են, նրանց ընտանիքներին իրենց աջակցությունն էին բերել վանաձորցի բարերարները։ Լոռու մարզային երկապակամավորական միության նախագահի գլխավոր մաղթանքը խաղաղությունն է, որ ամեն մի օրը Արցախյան ու Հայաստանի հարաբերություններում խաղաղ բացվի։ Նախաձեռնությունը հիմնականում կայացավ իմ ընկերների կողմից, ովքեր եկել էին Բելգիայից, նախկին վանաձորցիներին։ Ուղղակի օրը որոշեցինք այսօր, քանի որ այսօր Արցախի անկախության օրն է, և որոշեցինք երկուսը միատեղ ենք։ Զգացողությունները նույնն է, հողը ունի պաշտպանության կարիք, և այդ հողը պետք է պաշտպանվի։ Խաղաղությունը գլխավոր մաղթանքն է հավերժ խոնարհում խաղաղության համար պայքար մղած հայրենիքի հիշատակի առջև։ Յուրաքանչյուր հայի պարտքն է սա։ Վանաձորի նոտարական գրասենյակի նոտար Մամիկոն Ասլանյանը ևս միացել է նախաձեռնությանը։ Ասում է, որ իր որդու հետ է եկել միջոցառմանը, քանի որ 2 տարի հետո իր զավակը ևս կմեկնի հայրենի հողը պաշտպանելու և տոնը ևս մեկ անգամ նախ պաշտպանելու, հետո նաև ավելի ամուր կանգնելու զգացողություն է տալիս, ասում է վերջինս։ Հայաստանի 3-րդ հանրապետության գոյության հիմնական գրավականը ու պահպանման հիմնական գրավականը դա Արցախի ֆակտորն է։ Առանց Արցախի գործոնի չկա Հայաստան, և առանց Հայաստանի գործոնի չկա Արցախ։ Ես այդ համոզմանն եմ, և դատապարտելի ու կստմնելի են այնպիսի փորձերը, որոնք երբևիցե կփորձեն սեպ խրել Հայաստանի և Արցախի ժողովուրդների միջև։ Միջոցառման շնորհավորանքով ու շնորհակալական խոսքով հանդես եկավ նաև փողմարզպետ Արսեն Դարփինյանը, տոնական ցերեկույթն ամփոփեցին հորովելցիները, որից հետո ընտանիքները ստացան բարերարների աջակցությունը։ Անահիտ Գապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։